Որոնք են ընտանեկանային ավանդույթներն ու արժեքները, որոնք պետք է հաշվի առնել, երբ խոսվում է ընտանեկան բռնության մասին։ Ազգային ժողովում ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության և ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրինագծի քննարկմանը ԵԼՔ խմբակցության ղեկավարը կոչ արեց հրապարակել այդ ցանկը, եթե այն գոյություն ունի։ Այս ընթացքում այնքան աբսուրդ բաներ ենք լսել, դրանից ստացվում է, որ այն ընտանիքը, որտեղ օրինակ տատիկ ու թոռնիկն են, կամ մայրիկն ու երեխան են, կամ երկու քույր են, դրանք ընտանիք չեն։ Օրենսդրական ուրեմն ակտերը չեն կարող, ասենք, սենց բարարանի դերակատարում կայացնել և յուրաքանչյուր հասկացության համար տալ լայն մեկնաբանություններ։ ԱՂՄ-ի կառույց նախագիծը ըստ ազգային ժողովի խորհրդի որոշման քննարկվեց մեկնիստով, սա շատ պատգամավորների դժգոհությունը հարուցեց։ Բացի այդ, պատգամավորման է Թանդիլյանին խիստ վրդովեցրել էր հանրապետական Հայկ Բաբուխանյանի արտահայտած որոշ մտքեր։ Օրինակ ֆեմեն կազմակերպությունը ուկրաինական են, որ աղջիկները դոշերը բացում են, իրենց ճղում են, չգիտեմ ինչ են անում, էտելա քաղաքացիական հասարակության ոմանց կարծիքով։ Եթե դրանց էլ մենք պետք է խառնենք մեր ընտանիքների գործին, ես ներողություն այդ քաղաքացիական հասարակություն տերմինը չեմ հասկանում։ Պարոն Բաբուխանյան, ինչպես եք ձեզ թույլ տալիս այս դահլիճում կանանց արժանապատվությունը վիրավորող արտահայտություններով հանդես գալ, թեև սա է ձեր վերաբերմունքը կանանց և նրանց նկատմամբ բռնության։ Օրինագծի համահեղինակները փորձեցին հստակեցնել նախագծի հետ կապված բոլոր տարաձայնությունները։ Այս օրենքը կկարգավորի միայն այն դեպքերը և այն հարաբերությունները, որոնք շեղվել են բնականոն հունից և որտեղ պետության աջակցությունը իրականում մարդը զգում է, և ոչ թե ինչ-որ մեկը գալու է ու մտնի ընտանիք։ Ի պաշտպանություն օրինագծի պատգամավորները նկարագրեցին կոնկրետ իրավիճակներ։ Օպոնենտների շատերն ասում են, դե դեպքերը քիչ են, էլի։ Դե եթե ասենք ամուսինը, օրինակ, այստեղ նաև կինը խոսեց ժամանակ քննարկումների, ամեն օր ճաշից հետո, դեսերտից հետո մի տուփ սիգարետ է հանգցնում կնոջ վրա, և այդ դեպքերը դե այնքան էլ շատ չեն, էլի, ոչինչ, 1-2 դեպքեր են։ Դա նորմալ է, նորմալ է, եթե ոմանց համար նորմալ է, ուրեմն խնդիր չկա, օքեյ։ Մի տարի առաջ անձամբ են վստրեցի կամրջով մեքենայով անցնում եմ, տեր մի երիտասարդ տղամարդ զղկում է մի երիտասարդ կնոջ, իջել եմ, ասում եմ, այս ինչ ես անում, սենց անում, կնիկը սա։ Այսինքն որ կնիկնա իրան հայլա զղկել։ Այսօր մինչ այս նախագծին անցնելը ազգային ժողովը քննարկեց 2018 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Պատգամավոր Սերգեյ Բագրատյանին հատկապես զարմացրել էր այն, որ բյուջեից 1,289,000,000 դրամով սուբսիդավորվելու է ջրային պետական կոմիտեն խմելու ջրի սակագնի բարձրացման պատճառով։ Աստվածաշնչում գրած է, ի սկզբանե էր բանը, չէ՞։ Հիմա դուք ընդամենը 1 տարի չկա, որ այդ մրցույթը հայտարարել եք, պայմանավորվել եք մարդու հետ, ասեք դու էժան դիր, հետո կբերես սակագինը կթանգացնես, մենք էլ կավել սուբսիդիա կտանք ու տես կաշխատենք, այսինքն վարձակալական պայմանագրում կա այնպեսի կոշտ դրույթներ, որը խիստ սահմանափակում է և շատ կոշտ խաղի կանոններ է սահմանում վարձակալին, որ դեպքում է, որ նա կարող է դիմել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին և պահանջել սակագնի բարձրացում։ Այս երկու կարևորագույն նախագծերի քվեարկությունը տեղի կունենա ազգային ժողովի հաջորդ նիստին։